Wir Purmarte Siruma hier Sukankeruhum, Kanoche, Stepkum, Barbara Bar, Karoe Khandi. Yeteka an himan khand, petkes gushanal, vor martuni naeval khantirner. Միանշանակ եթե զուգընկերը կինը թե ամուսինը նկատում ա դա, որ անհետ հետ խանդա, որը կարող է բերի ագրեսիայի, որը կարող է բերի սպառնալիքների, որը խաթարում ա սերը և անդորը այդ ընտանիքի, միանշանակ պետք ա դիմել մասնագետի և արդեն ոչ թե հոգեբանի, այլ բժիշկ, հոգեբուժի, գրեթե 100% ինքը վստահ է, որ դա այդպես է, որ կա այս խանդի դեպքում դավաճանությունը, կա ինչ-որ մեկը, կա ինչ-որ մի արարք, ոչ մի հստակ ապացույցներով այդ մարդուն հնարավոր չի վերափոխել, ինքը 100% վստահա դրա մեջ, ինչքան հարազատը, բարեկամը, ժամանակային, վիդեո, ինչ-որ ամեն ապացույցի իր համար զրո է, ինքը մեկ է համոզված այդ մտքի մեջ։ Ողջույն, այսօր խոսելու ենք խանդի մասին։ Արդյոք խանդը իսկապես զգացմունքի վկան է, եթե կա զգացմունք, ուրեմն խանդն էլ անպայման պետք է ուղեկցի այդ հարաբերությունները։ Սակայն արի ուտես, որ երբեմն այն անցնում է տրամաբանական սահմանը, դառնալով պաթոլոգիա, երբեմն խանդը վերածվում է ցնորքի, երբեմն նրան ինչ-որ բաներ են թվում, երբեմն նույնիսկ վերաճում է կպչուն մտքերի, ահա այս նորմայից աննորմալի սահմանագծի մասին ենք այսօր խոսելու հոգեբուժ Վահան Սիմոնյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Սիմոնյան, արդյոք խանդը անբաժանելի զգացողություն է յուրաքանչյուր մարդու համար, թե այնուամենայնիվ կան մարդիկ, ովքեր չունեն այս զգացողությունը և ամենևին էլ չի նշանակում, որ սիրո զգացումի ունակ չեն։ Ես կուզենայի, որպեսզի մենք խոսայինք խանդի մասին, որը նորմալ սիրո արտահայտում է, և երբ որ մարդը սիրում է իր սուկընկերուհուն, կնոջը, այս դեպքում պարբերաբար կարող է խանդի, և ցանկանում է, որպեսի ուշադրությունը, ջերմությունը կիսվի միայն իր հետ։ Դա սիրո մի բաղադրիչ է, որը նորմա է և ցանկացած զույգ ունենում է տարբեր չափի։ Բայց կան վիճակներ, երբ այդ խանդը դառնում է զառանցական, այսինքն ինչ է զառանցանքը, դա իրականությանը չհամապատասխանող միտք է, չկա ոչ մի հիմք, չկա ոչ մի պատճառ, սակայն այդ մարդը վստահ է իր այդ մտքին, և դա բերում է լուրջ խնդիրների, և դա պրոբլեմ է, պետք է դրանով հոգեբուժները զբաղվել։ Այս պարագայում զառանցանքը կարող է ոչ միայն խանդի ձև ունենալ, այլև ցանկացած այլ բան նրան թվալ։ Նայեք, մենք նախորդ հանդիպմանը, երբ որ խոսում էինք կախվածություններին, երևի դրան չանրադարձանք, այդ կախվածություն թմրանյութ օգտագործող մարդկանց մոտ, ալկոհոլիզմով տարապող մարդկանց մոտ շատ հաճախ հանդիպում է խանդի զառանցանք։ Երբ որ մարդ անպատճառ սկսում է խանդել, ես արդեն 20 տարուց ավել է հոգեբուժության մեջ եմ, և բազմաթիվ նման հիվանդներ ենք ունեցել, թե տղամարդիկ, թե կանայք, որոնք անպատճառ խանդ ունեին, ինքը կարող է զանգարի կնոջը, կինը 2 զանգից ավել հետո պատասխանի, և իրա մոտ տարբեր անիրական պատկերացումներ գնան։ Ամուսինը կարող է ուրախ լինի, և կինը ասի, այդ քո ուրախությունը այսօրվա նշանա, որ դու ինձ դավաճանում ես։ Կինը կարող է գեղեցիկ լինի, կանայք սիրում են գեղեցիկ լինել, դա նորմալ է, իր խնանված լինի, և խանդի զառանցանք ունեցող բուժառուն պացիենտը ասի, եթե դու այսօր գեղեցիկ ես, խնանված ես, ուրեմն դու պատրաստում ես դավաճանել ինձ, այսինքն զառանցական մտքի հիմքը անիրական է, և շատ հաճախ լյովին անհեթեթ է, առողջ մարդու տրամաբանությանը դա չի կարող տրվի։ Արդյոք սա նշանակում է, որ մարդ ունի հոգեկան առողջության խնդիր, այսինքն ցանկացած պարագայում, երբ մարդը իր երևակայությունը իբրև իրականություն է ընկալում, սա արդեն հոգեկան խնդրի մասին ենք մենք խոսում։ Այո, զառանցանքը, մեկ անգամ եւս կրկնեմ, անիրական միտքը, որը կորեկցիայի չի ենթարկվում, չենք կարող բացատրենք, որը բնորոշ չէ այդ միկրոսոցումի, տարբեր միկրոսոցումներ, տարբեր ավանդույթներ ունեն, դա էլ պետք է հաշվի առնենք, ինքը բավականին ծանր հոգեկան խանգարում է, և ֆսիխոզի հիմնական նշաններից մեկն է, որը շատ հաճախ ստացոնար բուժում է պահանջում։
Այսինքն, եթե կա անհիմն խանդ, պետք է զգուշանալ, որ մարդը ունի նաև այլ խնդիրներ։ Միանշանակ, եթե զուգընկերը, կինը թե ամուսինը նկատում է դա, որ անհետ հետ խանդ է, որը կարող է բերի ագրեսիայի, որը կարող է բերի սպառնալիքների, որը խաթարում է սերը եւ անդորը այդ ընտանիքի, միանշանակ պետք է դիմել մասնագետի եւ արդեն ոչ թե հոգեբանի, այլ բժիշկ, հոգեբուժի, որը զննի, հասկանա, ախտորոշի եւ փորձի օգնություն հատկացնել այդ մարդկանց։ Զառանցանքով տարապող մարդը, նա հասկանում է, որ դա իր երևակայությունն է, բայց կարծում է, որ նա իր տրամաբանությամբ եկավ դրան, այսինքն 90%-ով դա այդպես է, բայց նա հասկանում է, որ ականատես չի եղել, թե նա վստահ է եւ նույնիսկ պատկերների առումով նրան երբեմն կարող է թվալ, որ նա դա տեսավ, նա դա լսեց, այսինքն զառանցանքի աստիճաններ են սրանք, թե զառանցանքը ինքը հասկանում է, որ դա իր երևակայությունն է, պարզապես նա գտնում է, որ նա ճիշտ է երևակայել։ Եթե դա զառանցանք է, մենք հետո կխոսանք մի փոքր նաեւ կպչուն մտքերի մասին, այդ դեպքում գրեթե 100%-ով ինքը վստահ է, որ դա այդպես է, որ կա այս խանդի դեպքում դավաճանությունը, կա ինչ-որ մեկը, կա ինչ-որ մի արարք, ոչ մի հստակ ապացույցներով այդ մարդուն հնարավոր չի վերափոխել, ինքը 100% վստահ է դրա մեջ, ինչքան հարազատը, բարեկամը, ժամանակային վիդեո ինչ-որ ամեն ապացույցի իր համար 0 է, ինքը 1 է, համոզված է այդ մտքի մեջ, իսկ զառանցանքը իր կառուցվածքով լինում են տարբեր ձևի, կան ավելի համակարգված զառանցանքներ, որոնց մեջ պացիենտը որոշակի իրադարձություններ իրոք փորձում է գտնել, չնայած կապը սխալ է ստեղծվում, բայց ինչ որ մի որոշակի մի փոքր տրամաբանության տրվող հիմք ունի եւ ավելի խորը բարդ փուլերում է հիվանդության, զառանցանքը կարող դառնալ լրիվ անհետ։ Մարդ հնարավոր է տարապի զառանցանքով կոնկրետ ինչ-որ այս մարդու պարագայում, այսինքն խանդի ընկերուհուն, բայց այլ ընկերուհիներին չխանդի, կամ խանդի ընտանիքի այս անդամին, նրանք կասկածելի թվան այս հարաբերությունները եւ ֆիքսված լինի միայն մեկ կերպարի վրա, եւ նրա կյանքից երբ հեռացնես այդ կերպար, այդ զառանցանքը կանհետանա, թե արդեն նա կկենտրոնանա այլ մեկի վրա։ Եթե խանդի զառանցանքի մասին ենք խոսում, հիմնականում դա ֆիքսված ալնում մեկ անձի վրա։ Կա հետապնդման զառանցանք, վերաբերմունքի, թունավորման, որի մեջ արդեն մարդը կարող է ներառի ամբողջ ազգը, հանրությունը, պացիենտ կասմա մարդկությունը, 8 միլիարդ եւ ավելի երկրագնդի բնակչությունը միավորվել են եւ իմ դեմ ինչ որ քայլեր են անում։ Այո, ունենք նման տարբերակները, սակայն դուք ասեցիք, եթե այդ մարդուն մենք վերացնենք, ու վերացնել չեմ կարող ասեմ, իր կյանքից հեռացնենք, շատ հաճախ ունեցել ենք դեպքեր, երբ որ պացիենտը տեղափոխվում է այլ երկիր, իր զառանցանքը կապված, ասենք, իր հիմնարկության ինչ որ աշխատակիցների դուրս է գալի հիմնարկից, դա լուծում չի։ Կանցնի մի որոշ ժամանակ, ինքը կգտնի մեկ ուրիշը, մեկ այլ իր հիվանդագին ձևով կմեկնաբանի եւ դա կշարունակվի։ Լուծումը այստեղ բուժումն է, այլ ոչ թե հեռացնելը այդ մարդուն իր կյանքից։ Այլ տեսակի զառանցանքները ձեռք բերովի են, ինչպես դուք նշեցիք, դա հետապնդման զառանցանքն է, այդ կպչուն մտքեր են կամ զառանցանք են, հիմա դուք արդեն զանազանումն էլ կասեք, հա, ինչի է մեկը կոչվում կպչուն միտքը, իսկ երկրորդը զառանցանք, հետապնդում, բոլորը ցանկանում են նրան թունավորել, նախադեպ է լինում, ընդունենք թունավորման, կամ նրան թվում է, որ նրան փորձել են թունավորել, եւ դրանից հետո այդ միտքը իրեն հետապնդում է, թե դա անհիմն նորից կարող է առաջանալ։ Նեք առաջինը զառանցանքների մասին խոսանք, իրանք բնածին վիճակներ չեն։ Զառանցանքը որոշ տարիքում է ձևավորվում, եթե դա համարենք զառանցական խանգարում, դա մեկ այլ խնդիր, եթե համարենք ֆսիխոզի նշան, օրինակ շիզոֆրենիայի նշան, դա մեկ այլ խնդիր։ Հիմնականում, եթե դա ֆսիխոտիկ խանգարումներ են, իրանքի հայտ են գալիս տղամարդկանց մոտ 18-ից 25 տարեկանում, կանանց մոտ մի փոքր ուշ 20-30 այդ միջակայքում, իրանք կարող են առաջանալ որևէ պատճառից, կարող է լինի մի ծանր հոգետրավմա, ստրես, թմրանյութի օգտագործում, ֆիզիկական տրավմա գլխի եւ այլ, եւ իրանք կարող են ամբողջովին հարտեղում առաջանալ։ Որոշ պացիենտների մոտ, երբ որ մենք հավաքում ենք անամնեզ, մենք չենք գտնում ոչ մի պատճառ հետևանքային կապ։ Ինչը վերաբերվում է կպչուն մտքերի, իրանք ֆսիխոտիկ խանգարումներ չեն, իրանք նևրոտիկ խանգարումներ են,
եւ ի տարբերություն զառանցանքի կպչուն միտք կամ գործողությունները կան կպչում ունեցող մարդիկ, իրանք այս դեպքում գիտակցում են։ Ինքը հասկանում է, որ այդ միտքը անհեթեթ է, օրինակ ամենատարածված կպչունություններից մեկը աղտոտվելու այդ միտքն է, մի գուցե տեսած կլնեք մարդիկ, ով հաճախ հիվանդագին ձևով հաճախ լվացվում են։ Ինքը գիտակցում է, դիպչեց սեղանին, իր առողջությանը վնաս եւ վտանգ չի լինի, բայց իր մոտ առաջանում է միտք, գնա լվացվի, կախտոտվես, այդ միտքը իր հետ առաջացնում է տագնապ, եւ ինքը գտնվում է բավականին տհաճ հոգեվիճակում։ Այդ տհաճ հոգեվիճակը իրան ստիպում է ենթարկվելու այդ կպչուն մտքին, ինքը գնում է լվացվում է եւ ժամանակավոր ինչ որ հանգստություն է ապրում, բայց գիտակցում է այս դեպքում գրեթե հիմնականում կա։ Ինքը հասկանում է, որ այդ աղտոտվածությունը իր առողջությանը կամ կյանքին վնաս չի հասցնելու։ Սրանք ենթակա են ձևափոխման, նույն կպչուն մտքերը, զառանցանքը, ընդունենք, այսօր տարապում է այդ ձեռքերը աղտոտելու կպչուն մտքից, իսկ վաղը կարող է անընդհատ նրան թվալ, որ, չգիտեմ, ճանճ է մտնում պատուհանից ներս եւ անդադար ուղիվարակույրը։ Թե զառանցանքը, թե կպչուն մտքերը հիմնականում ոչ բուժված դեպքերում, նաև երբեմն լինում է բուժման ժամանակ էլ են փոփոխում, բայց ոչ բուժված դեպքերում իրանք այո, ենթակայում փոփոխման։ Խանդի միտքը կարող է ձևափոխվի հետապնդման, թունավորման, ազդեցության վերաբերմունքի, նույնը կպչուն մտքերը, թե մարդու մոտ կամ մեկ կպչուն միտք աղտոտվելու, դա հետո կարող է վերաճի կպչուն հաշվարկի մտքերի, վերստուգման մտքերի, մարդիկ կան, որոնք ոչ թե տասնյակ, այլ հարյուրավոր անգամ վերստուգում են դրան կողպեկը փակեցին, թե չէ։ Եվ կպչուն մտքերը նույնպես իրանք բավականին տանջալից են պացիենտի համար, իրանք կարող է բերեն նրան, որ մարդու մոտ առաջանա տարբեր ռիտուալներ, ինքը գիտակցելով, որ դա անհետ է, ասի, որպեսզի իմ հարազատին ինչ որ մի վատ բան չլինի, ես շարժումը, այս միտքը կամ այս գործողությունը պետք է անեմ։ Եվ կան պացիենտներ, որոնց կյանքը բավականին կյանքի վրա կնգնում է, ինքը դառնում է գերին այդ կպչուն մտքերի, ինքը արթնանում է, ես ունեմ պացիենտներ, որը միայն առաջնորդվում է այդ մտքերով, պետք է այսքան գթալ ուտեմ, այսքան քայլ քայլեմ, այս խոսքը լավն է, այս վատը չի, այսքան անգամ լվացվեմ, այսքան անգամ սրբվեմ, եւ շատ պացիենտներ այդ տագնապի զգացումից ստիպված խուսափելու համար նաեւ ներառում են ընտանիքի անդամներին դրա մեջ, ասում են ոչ միայն ես, դու էլ դա պետք է անես, պատկերացնու՞մ եք ինչ միջավայր կձևավորվի։ Ներքին տագնապի հետևանքում են գլուխ բարձրացնում կպչուն մտքերը, թե հակառակը, մարդ ունենում է կպչուն մտքեր, որից հետո նրա ներքին տագնապն է ավելի բարձրանում եւ դառնում, ինչպես դուք ասացիք, կյանքի որակը խիստ նվազում։ Ավելի շատ կպչուն մտքերն են բերում տագնապի, եւ ինքը գիտակցում է ի տարբերություն զառանցանքի, դա անհետ է, ինչի լվացվում, նոր լվացվել է, առաջանում է տագնապ, որը շատ տհաճ զգացողություն է մարդու համար, ինքը տանջում է մարդուն, եւ որպիսի ձերբազատվի այդ տագնապից, ինքը կատարում է այդ արարքը։ Մի սենց, եթե կհետաքրքրի, վիճակագրական տվյալ բերեմ, որ տարբեր գրականություններում նկարագրված է, որ երկրագնդի բնակչության 1-ից 3% այդ կպչուն մտքերով գործողություններ ունեն, այսինքն դա քիչ ծավալ չի։ Իսկ ֆսիխոտիկ խանգարումները, հա, զառանցանքը, մյուս կողմը, մարդ կարող է ինքնուրույն ազատվի կպչուն մտքերից, այլևս չտարապի դրանով, ու չգիտեմ, ինչ որ կյանքի բերմամբ իրավիճակներից ելնելով ձեռք է բերել տագնապի որպես հետևանք կամ հակառակ այս կպչուն մտքերը, կյանքում իրավիճակը փոխվել է, շտկվել է, երկիրը ավելի խաղաղ է դարձել եւ նա հաղթահարել է ինքնուրույն։ Եթե սա օբսեսիվ կոմպուլսիվ խանգարում է, ինքը հիվանդություն է, ձերբազատվել շատ դժվար է դրանից, սակայն կան հետազոտություններ եւ կամ օրինաչափություն մարդու մոտ կյանքի տարբեր этаպներում պատանեկան շրջանում, միգուցե կարող է հիշեք, ինքը սկսում է հաշվարկներ անել, հատակին ինչ որ ճեղքերի վրա չկանգնել, շենքի հարկերը, մեքենաների համարները հաշվել, երբեմն պատանիների մոտ լինում է էպիզոդներ, որոնք հիվանդության չեն վերաճում, 10-15 տարեկան այդ միջակայքում դա առաջանում է, հետո անհետանում է, բայց եթե ձևավորվել է օբսեսիվ կոմպուլսիվ խանգարում, ինքը բավականին լուրջ խնդիր է եւ լուրջ է նրանով, որ արդյունավետությունը բուժական ցածր է,
Այո, ինքը նևրոզ է, ինքը գիտակցում է, որ այդ միտքը սխալ է, քննադատությունը կա, բայց բուժման պատասխանը, բուժման շատ դժվար են տրվում։ Այսինքն, միգուցե ֆսիխոտիկ վիճակում պացիենտ, ով ունի զառանցանք, ցնորք, մենք շատ ավելի շուտ կարողանանք այդ վիճակը կարգավորել։ Թեորիայի միջոցով։ Այո, բուժական առումով։ Մյուս դեպքում, որը ավելի նևրոզիկ խանգարում է, գիտակցում կա, այդ մարդը ամեն ինչ հասկանում է, այնտեղ ունենանք ավելի վատ արդյունք հնարավոր է, ավելի տևական բուժում է պահանջում դա։ Եվ շատ կարևոր է օբսեսիվ կոմպուլսիվ խանգարման ժամանակ, այդ կպչուն մտքերի ժամանակ, նաև հոգեթերապևտիկ մասը։ Եթե ֆսիխոզի, սուր ֆսիխոզի ժամանակ հոգեթերապիան դա անիմաստ է, այնտեղ շատ կարևոր է, որ դեղորայքային բուժման հետ մեկտեղ, օրինակ կոգնիտիվ վարքային թերապիան, տարբեր ուղղվածություններ կան, այդ համադրությունը լինի, որը բավականին մեծացնում է արդյունքը բուժական։ Կա որոշակի տարիք, որից հետո այլևս չեն սպառնում, կպչուն մտքով տարապել է կամ զառանցանք ձեռք բերել է։ Չգիտեմ, կանանց դեպքում ասացի 20-ից մինչև 35 տարեկան տարիքում է ավելի շատ դրսևորվում, եթե նախատրամադրվածությունը կա, 35 տարեկանից հետո կարող են կանայք կամ թողամարդիկ խորոշում չքաշել, այլևս կպչուն մտքերը նրանց չեն սպառնում։ Ցավով կասեմ, ոչ, որտեվ սա միջին տվյալներն են, միջինում է տարիքում այ հայտ գալի, նույն զառանցանքը կարող է դեմենցիաների ժամանակ լինի, ծերունական, հա, այդ Ալցգեյմերի հիվանդությամբ լինի։ Կպչուն մտքեր գործողություններն է կարող են կյանքի տարբեր էտապներում զարգանալ, բայց առաջին կեսը 30-40 տարեկան, ավելի ուշ տարիքում իրանք բավականին հազվադեպ են այդ գալիս։ Որոնք են ամենատարածված կպչուն մտքերը, որոնք ձեզ հանդիպել են բուժառուի տեսքով։ Մեկ երևի թե ամենատարածված կպչուն միտքը դա աղտոտվելու միտքն է։ Covid-ից հետո։ Ոչ միայն Covid-ից հետո, միգուցե Covid-ից հետո ավելացել են այդ աղտոտվելու հիվանդանալու մտքերը, բայց դա կենցաղային աղտոտման միտքն է, որ ես դիպչեցի դրան բռնակին, սեղանին, բարևեցի մարդու հետ եւ ես աղտոտվեցի, որը իրականում տենց չի։ Շատ հաճախ որպես կպչուն մտքեր հայտ են գալիս անթույլատրելի մարդուն իր արժեքներին ոչ համապատասխանող մտքեր։ Երբեմն մարդուն տանջում են ինչ-որ վատ մտքեր, ցանկություններ իրանց հարազատների հանդեպ։ Երբեմն մարդ ունենում է իր հավատի աստծու նկատմամբ վատ մտքեր, ինքը գիտակցում է, որ դա իրանը չի, բայց այդ մտքերը պարբերաբար ի հայտ են գալիս, եւ եթե այցելուն այդ ինքնագիտակցումը ինքը չի կարողանում տարանջատի, որ սա հիվանդագին է, իմը չի, ինքը ունենում է շատ մեծ ինքնամեղադրանքի, ինքնամեղավորության վիճակ մտքեր, ասում է, այս ուրը ինչ վատն եմ, որ սենց բան մտածեցի, բայց դա իրանը չի, դա հիվանդագին է։ Վան, ինչ է նշանակում իրենը չի, եթե միտքը իր գլխում է։ Նայեք, բոլոր մտքերը համաձայն են մերն են, բայց տարանջատում պետք է լինի, որ դա հիվանդագին միտք է։ Այսինքն, եթե ոչ ոք ապահովագրված չի, դուք, ես եւ ցանկացած մարդ կարող է կյանքի ընթացքում ունենա այդ խնդիրը, երբ որ մարդը լինի որոշակի մինիմալ կրթություն ունենա եւ այդ հոգեկրթական մասով հասկանա, որ դա հիվանդագին է, իր ինքնամեղադրությունը կլինի ավելի քիչ։ Եթե ինքը մտածում է, որ իրոք ես եմ տենց մտածում, եւ ես վատ մարդ եմ, դրա համար եմ տենց մտածում, տանջանքը, տարապանքը, ինքնամեղադրությունը շատ ավելա լինա։ Երեխաներ կան, ովքեր տարապում են կպչուն մտքերով եւ ընթորինակել են ծնողներին, այսինքն նա ընթորինակել է իր ծնողի վարքը կպչուն մտքերի հետ միասին, կամ այդ թվացյալ, այդ պաթոլոգիկ խանդի, եւ նրա համար դա նորմալ է, հա, եւ հետո արդեն մեծանալով, նա չունենալով շեղում, վերցրել է այդ պահվածքը որպես նորմալ, մեծացել այդ մտքով եւ դարձել բնավորություն։ Նայեք, ինչ է սահմանը, բնավորությունը թե շեղում, ինքը հստակ չի։ Եթե մենք, եթե չեմ սխալվում, էլ ենք խոսել, եթե հոգեվիճակը տվյալ դեպքում կպչուն միտքը խաթարում է մարդու սոցիալական ակտիվությունը, ինքը դրա հետևանքով չի կարողանում սովորի, աշխատի, ընտանիքում խնդիրներ, միջավայրում խնդիրներ, մենք դիտում ենք դա որպես հիվանդություն։ Եթե մարդ մի փոքր ավելի մաքրասեր է, մի փոքր ավելի ուշադիր է, այդ դռները փակելուց, դա իր բնավորության շեշտվածությունն է, դա որպես հիվանդություն չենք համարում, բայց շատ հաճախ ծնողները, հարազատները գեր մաքրասիրությամբ, մենք երբ որ
պացիենտ հետ խոսում ենք, տեսնում ենք, ասում է իմ տատիկը ինձ ստիպում էր երկու անգամ ուտելուց առաջ լվացվել, երկու անգամ հետո օրեկան 3-4 անգամ լոգանք ընդունել, եւ մենք գտնում ենք, որ արմատները գալիս են տեղից, որ իրան փոքր տարիքից ներշնչել են այդ աղտոտվելու միտքը, մեկի մոտ դա կարող է ձևավորվի որպես հիվանդություն, մյուս մարդով ունի ավելի հոգեբանորեն հասուն վիճակ, ավելի լավ է ադապտացվում ստրեսներին, ինքը կարող է դա անցողիկ վիճակ լինի եւ հետագայում նորմալ ձևով ապրի։ Այսինքն նույնիսկ եթե երեխային ներշնչում են եւ այդ միջավայրում է մեծանում, եւ նույնն է նա ձեռք չի բերում, այսինքն կպչուն միտքը ձեռք բերովի լինել չի կարող։ Դե, կպչուն միտքը ձեռք բերովի է, բնածին ոչ ոք չի ծնվում այդ մտքով, եթե ընտանիքում անառողջ միջավայր լինի, որոշակի հավանականություն կա ավել, որ ինքը կունենա այդ խնդիրը, քան այն ընտանիքում, որտեղ ողջամտության չափով այս ամենը։ Եվ նաև շատ գենետիկ կապը կա։ Որոշ պացիենտների մոտ, իհարկե ոչ բոլորի մոտ, մենք նկատում ենք, որ հայրը, մայրը, տատիկը, պապիկը, քույրը ունեցել այդ խնդիրը, որ մենք անամնեզ հավակում ենք, որոշակի եւ ψիխոզների ժամանակ, եւ այդ նևրոտիկ խանգարումների ժամանակ այդ կապը կա։ Իհարկե տոկոսները շատ մեծ չեն, անպայման չէ, թե մարդ խնդիր ունի, իր երեխան պետքա ժառանգի, բայց կա նաև այդ ֆակտորը։ Ցնորքի պարագայում սա ձերբերովի է, այսինքն կյանքի ընթացքում ինչ որ հանգամանքներից բերմամբ նա այդ ցնորքը ձերք է բերում եւ հետո ձևերն էլ է փոխում, ընդունենք այդ ցնորքը։ Մենք ասացինք զառանցանք, հիմա մի հատ տարանջատենք ցնոր, ցնորքը ընկալման խանգարում, այո, դա ֆսիխոզի եւս մի նշան է, զառանցանքի հետ հաճախ ընթացող, որի ժամանակ մարդու մոտ իհայտ են գալիս տեսողական, լսողական, հոտառական, զգացողական ընկալումներ, որոնք իրականում գոյություն չունեն։ Այսինքն մարդ տեսնում է մեկին, լսում է մեկին, հոտ առնում, զգացողություն ունենում, որը իրականում չկա։ Ինքը նույնպես այդ ֆսիխոզիկ վիճակը ձեռք բերովի է, եւ որպես կանոն, ստեղ այդ պատճառական կապն է, տեսնում են ծննդաբերական տրավմաներ, հոգե տրավմաներ, ցաներ, այ տեղահանվածների մոտ թմրանյութերի օգտագործումն ավելացնում ռիսկը, բնակության վայր փոխելը, երբ որ մարդ մի կարգավիճակում, մի տարիքում մեկ երկրից տեղափոխվում է մեկ այլ երկիր, այդ խմբում նույնպես միգրանտների խմբում նույնպես ավելի բարձր են ցուցանիշները։ Այսինքն մարդ մինչև միգրանտ դառնալը ցնորք որևիցե չի ունեցել եւ դրանից հետո ձեռք է վերում որպես ստրեսի հետևանք։ Այո, ինքը ապրում է առողջ երջանիկ կյանքով, տեղափոխվում է մի երկրից մեկ այլ երկիր, որտեղ բախվում է սոցիալական, լեզվային, կուլտուրալ տարբեր այդ բարիերների, եւ ինքը չի կարողանում ադապտացվի եւ հակազդի այդ ստրեսին, եւ իր տրավման բերում է նրան, որ իր մոտ արտահայտվում է այդ վիճակը։ Ցնորքը նևրոզների շարքին է պատկանում, թե սա հոգեկան առողջության խնդիր է։ Ցնորքը հստակ ֆսիխոզների մեջ է ներգրավում, և ինքը հոգեկան խանգարման մի մեծ ախտանշան է։ Ենթակա է բուժման հաբերի միջոցով, եթե կպչուն մտքերը բուժման տոկոսը շատ ցածր է, ապա ցնորքների պարագայում։ Նայեք, այո, ես չեմ ուզում իմ ասած թերահավատություններ ունենք, երկու դեպքում է կա բավականին մեծ, այսպես ասած, բուժման մեթոդներ, որոնք արդյունավետ են ֆսիխոզների ժամանակ, հա, մենք ունենք հակաֆսիխոզիկ պրեպարատների շատ մեծ շարք, ունենք նոր սերունդներ, դեղերի, որոնք շատ արդյունավետ են, շատ անվնաս են որպես դեղեր, նոր ազդեցության մեխանիզմներով, եւ բավականին լավ արդյունքներ կա։ Եթե մարդ վաղաժամ հասկանա, որ խնդիրը կա, հարազատները, բարեկամները դիմեն, կարգապահորեն ընդունի, շատ հաճախ մի փոքր արդյունք ստանալուց հետո դադարեցնում են։ Դա էլ բժշկի սխալն է, դու պետք է ներկայացնես, եթե առաջին ֆսիխոզի էպիզոդն է, առնվազն մի տարի, եթե ինքը երկու շաբաթ հետո 100% վերականգնվի, ինքը դեռ մի տարի դեղերը պետք է ընդունի։ Իսկ կպչուն մտքերի ժամանակ, որպես առաջին գից բուժական դեղորայքի մեջ, հակադեպրեսանտների որոշակի խումբ կա, որը իր արդյունավետությունը ունի այդ խանգարումների ժամանակ։ Այս հիվանդությունները, եթե կարող ենք հիվանդություններ անվանել, երեքին էլ արդյոք բնորոշ է ագրեսիան։
Այսինքն մենք հասկացանք, որ ընտանիքի համար որոշակի լարվածություն է ընկնում, երբ ընտանիքի ինչ-որ մի անդամ ունի կպչուն միտք, որից հետո սկսում է ներշնչել ու ներգրավել նաև ընտանիքի մյուս անդամներին, բայց սոցիալական ագրեսիա դրսևորում են այս մարդիկ։ Ես չեմ ուզենա մենք շատ ֆիքսենք եւ ասենք, որ ագրեսիա են դրսևորում, որտեղ դրանով տեղից մենք ունենք խարան, հոգեկան խանգարում ունեցող մարդկանց նկատմամբ, մենք հանրության մեջ այդ խարանի աստիճանը կավելացնենք։ Սակայն նաև պետք է հասկանանք, որ ֆսիխոզի ժամանակ, երբ որ կա զառանցանք, ցնորք, ինքը ելնելով իր զառանցանքից, օրինակ, իրան թվում է, որ կինը դավաճանում է, ինքը կարող է ագրեսիվ լինի։ Եթե ինքը համոզված է դրա մեջ, ցանկացած մարդ, որ հասկանա իր զուգընկերը դավաճանում է, ինքը կլինի ագրեսիվ։ Կպչուն մտքերի ժամանակ իր ագրեսիան մի փոքր այլ ձևի է դրսևորում, երբ որ ինքը գտնվում է իր այդ կոմֆորտի զոնայում, ամեն ինչ, օրինակ, այդ դեպքում մաքուր է, լավ է, ռիտուալները արել է, ինքը հանգիստ տագնապը նվազել է, ապրում է, երբ որ մենք միջամտենք այդ կոմֆորտի զոնա, չեմ կեղտոտ կոշիկներով մտնենք, կպնենք, համբյուրենք, իր մոտ կառաջանա լարվածություն, եւ որը տրամաբանական է, այո, կառաջացնենք որոշակի ագրեսիա, թե իր մոտ դիսկոմֆորտ կլինի։ Իսկ ցնորքների պարագայում։ Ցնորքների պարագայում հետեւյալն է, երբ որ մարդ երբեմն ցնորքները նույնպես դա մեծ մի խումբ է, երկար մենք կարող ենք դրանց մասին խոսանք, մի ինչ որ ցնորքի ձևի մասին խոսանք, լսողական իմպերատիվ հալյուցինացիաների ժամանակ, ինչ է իմպերատիվ հրամայողական հալյուցինացիաներ են, որը մարդուն կարող է ասեն, գնա եւ ես մեկին վնասի։ Ինքը դա ընդունի որպես իրական, չգիտեմ, իրան թվա, դա ինչ որ մի մեծ ուժ հատուկ ծառայություններ, չգիտեմ, ինչ որ մեկը իրան հուշում է, եւ ինքը գնա այդ ազդեցության տակ, պատկերացնում եք մարդ մի տարի օրը 24 ժամ լսի, որ արա այս արարքը, արա այս արարքը, մարդ կարող չգիտակցի, չդիմանա, այո, ինչ որ արարքներ այդ ազդեցության տակ անի։ Դեն մենք պետք է զգուշանանք երկու դեպքերում եւ փորձենք չհրահարենք ինչ որ ագրեսիվ արկագից, որտեւ եթե զառանցանքի դեպքում մենք փորձենք վերափոխենք, ասենք դա անհետեթություն է, նման բան չկա, քեզ թվում է մենք միանշանակ ագրեսիա ենք առաջացնելու մարդու մոտ։ Օրինակ իմ մոտ այցելուն, որ գալիս է առաջին այցերի ժամանակ զառանցանքով այցելուն, ես փորձում եմ գնահատական չտամ, հա, հարազատ ասում եմ, բժիշկան, նայեք, ես իրան ես բանը թվում է անհետեթ է, ես հասկանում եմ, որ թվում է անհետեթ է, բայց ես գնահատական չեմ տալի, ասում եմ, եկեք այսօր չխոսանք, անհետեթ է, անհետեթ չի, գտնում ենք մարդու մոտ ինչ որ մի այլ գանգատ, ինքը օրինակ ասում է, բժիշկ, այդ իրական է, բայց ես վատ եմ քնում, տրամադրություն չունեմ եւ չգիտեմ, հիշողությունս վատարացել է։ Ես ասում եմ, եկեք գնահատականը դնենք դերմիկում, կարգավորենք ձեր հիշողությունը, քունը, մեկը մյուսը, ինքը շատ ավելի լավ գնում է համագործակցման եւ ավելի լավ ներգրավվում է բուժման մեջ։ Եվ վերջին հարցը, հաշվի առնելով վերջին իրադարձությունները Հայաստանում, պատերազմ եւ այլը եւ այլը, արդյոք այս հիվանդությունների թիվը աճել է։ Նաեւ գիտեք ինչ, տրամաբանությամբ պետք է աճեն, որտեվ COVID, պատերազմ տեղահանում, մենք նաեւ աշխատում ենք մի ծրագրով Արցախից բռնի տեղահանված բնակչության հետ, որտեղ բավականին շատ են հոգեկան խանգարումների թիվը, այո, սա պետք է նպաստի հոգեկան խանգարումների ավելացմանը։ Որոշակի չափով միգուցե այդ ֆսիխոզիկ խանգարումներն են ավելացել, որոշակի չափով, այո, ավելի շատ նևրոզիկ խանգարումները, եւ նևրոզիկ խանգարումներից միգուցե ամենահաճախ հանդիպող է շրջանում, ես իմ պրակտիկայով եմ ասում եւ իմ վիճակագրությամբ, խանգարումը, որը ավելացել է, որը հանդիպում է, շատ են ավելացել խուճապային խանգարումները, այդ խուճապային գրոհները։ Միանշանակ այդ աճը ես իմ պացիենտների, բուժառների կոնտինգենտի վրա դասում եմ։ Յուրաքանչյուր մարդ ցանկացած պահի կարող է խենթանալ, որևիցե հիվանդություն հոգեկան առողջության ձեռք բերել, կախված նրա ստրեսակայունությունից կամ ստրեսի ուժգնությունից։ Որ միտքն է, որ վարժությունն է միգուցե, որ կեցվածքն է կամ հայացքն է դեպի կյանքը, որը մարդուն շատ թե քիչ հետ կպահի, կապահովագրի այս ծայրահեղ իրավիճակներում հայտնվելուց։ Եկ մեկ տենց մի ֆորմուլա, որ ես ասեմ, որ բոլորին կօգնի, իհարկե ցավոք նման բան չկա, բայց ցանկացած անձ պետքա փորձի իր հոգեկան առողջությունը պահպանել, եթե դու հոգեկան առողջությունը չպահպանես։ Ինչ կերպ։ Հիմա կասեմ, ես իհարկե հնարավորությունը, որ հոգեկան հիվանդություն արդեն ձեռք կբերես, ավելան է, պետքա փորձենք վնասակար սովորությունները նվազեցնենք։ Խմիչք, նարկոտիկներ, հա,
պետք է փորձենք որոշակի ստրեսային սիտուացիաներից խուսափենք, եթե մարդը ինքը պատրաստ չի, չի կարող գնա, չգիտեմ, առաջին գծում բուժօգնություն ցուցաբերի, հնարավորության դեպքում ինքը պետք է խուսափի դրանից, եւ ընդհանրապես պետք է այդ պոզիտիվ կյանքի հիգիենան պահենք, շփվենք դրական մարդկանց հետ, մենք լինենք դրական, փորձենք մենք մեր մեջ ունենանք ներդաշնակություն եւ գարմոնիա։ Դա ամիջ սկսում է մեզանից։ Եթե մարդ ինքը իր մեջ ներդաշնակ է, ինքը իր հետ հաշտ է, համերաշխ է, հավանականությունը իհարկե նվազում է։ Եվ այդ դրականը ինքը կփոխանցի իր ընտանիքին, հարազատներին, մյուսներին։ Շնորհակալություն հրավերն ունելու համար։ Հիշեցնեմ, որ դուք կարող եք մեզ գտնել նաև այլ սոցիալական ցանցերում, դա Instagram, Facebook եւ TikTok-ն են։ Հիշեցնեմ, որ նաև կարող եք բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին սեղմելով զանգակը։ Հիշեցնեմ նաև, որ մենք պատրաստ ենք համագործակցության համար։ Ինչպես ասաց բժիշկը, ներդաշնակությունը կարևոր է։ Պարզվում է, որ ներդաշնակությունը ոչ միայն երջանկացնում է, այլ նաև որոշ չափով ապահովագրում հոգեկան առողջության հետ խնդիրներ ունենալուց։ Հանդիպելու ենք հաջորդ ուրբաթ առայժմ։ Thank you.